Նյու Յորքում հանդիպել են Հայաստանի և Ռումինիայի արտգործնախարարները։ Արարատ Միրզոյանը և Օանա Սիլվիա Ցոյուն մտքեր են փոխանակել Հայաստան-ԵՄ գործակցության խորացման հեռանկարի շուրջ։ Միրզոյանը ներկայացրել է Վաշինգտոնում օգոստոսի 8-ին ձեռք բերված համաձայնությունների կյանքի կոչման ուղղությամբ ընթացող աշխատանքը, ընդգծել հաղորդակցությունների երկրների իրավազորության ներքո գործարկման հարցում առանցքային համաձայնությունը և ներկայացրել տնտեսական փոխկապակցվածության ապահովման հարցում TRIPP նախագծի նշանակությունը։ Հայաստանի և Կուբայի արտգործնախարարները քննարկել են գործակցության զարգացման հնարավորությունները։ Արարատ Միրզոյանը և Բրունո Ռոդրիգես Պարիան մտքեր են փոխանակել բազմակողմանիության, միջազգային համակարգի արդյունավետության վրա ազդող խնդիրների շուրջ։ Անդրադարձ է կատարվել նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հարցում ձեռք բերված պայմանավորվածություններին։ Հայաստանի և Ադրբեջանի միջև կայուն խաղաղության հաստատման ուղղությամբ Հայաստանի հաջող ջանքերը հույս են ներշնչում, ասվում է Գերմանիայի արտգործնախարարության X-ի միկրոբլոգում։ Նշվում է, որ շարունակելու են աջակցել Երևանին խաղաղության ճանապարհին, որի նպատակով Գերմանիայի և Հայաստանի արտգործնախարարներ Յոհան Վադեֆուլը և Արարատ Միրզոյանը մտքեր են փոխանակել ՄԱԿ-ի Գլխավոր ասամբլեայի շրջանակում։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է նաև Լիխտենշտայնի փոխվարչապետ, արտաքին գործերի, շրջակա միջավայրի և մշակույթի նախարար Սաբինե Մոնաունի հետ։ Տարածաշրջանային փոխկապակցվածության ապահովման համատեքստում ընդգծվել է Հայաստանի և Ադրբեջանի միջև հաստատված խաղաղության, հաղորդակցությունների ցանցի ընդլայնման կարևորությունը։ Լիխտենշտայնի ԱԳ նախարարը շնորհավորել է Միրզոյանին Վաշինգտոնում ձեռք բերված պայմանավորվածությունների կապակցությամբ։ Արարատ Միրզոյանը և Ուգանդայի արտգործնախարար Ջեջե Օդոնգոն քննարկել են երկկողմ հարաբերությունների զարգացման հնարավորությունները։ Արտգործնախարարները մտքեր են փոխանակել տարածաշրջանային զարգացումների շուրջ։ Ջեջե Օդոնգոն ողջունել է օգոստոսի 8-ին Վաշինգտոնում ձեռք բերված համաձայնությունները։ ՄԱԿ Գլխավոր ասամբլեայի 80-րդ նստաշրջանի շրջանակում արտգործնախարարներ Արարատ Միրզոյանը և Ֆեյսալ բին Ֆարհան Ալ Սաուդը ստորագրել են Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության և Սաուդյան Արաբիայի Թագավորության արտաքին գործերի նախարարության միջև քաղաքական խորհրդակցությունների մասին փոխըմբռնման հուշագիր։ Քրիստինե Թորոսյան, Լուրեր։